Բարգավաճ Հայաստանը ազգային ժողովի ընտրություններին մասնակցում է ՀՀՇ կուսակցության ծրագրով։ ՀՀՇ ծրագիր կառավարություն, բացեք, խնդրում եմ, կողքի դրեք, հետո եկեք ինձ բարձրացնեք։ Կոնգրեսականը որոշ տարբերություններ տեսել է ԲՀԿ-ի արածը գրագողություն չի համարում։ Շարադրանք որ հաստատվող։ Նա հիմնականում ծանոթ է քաղաքական դաշտում եղանակ ստեղծող կուսակցությունների ծրագրերին, ոչ մեկը մյուսից չի տարբերվում։ Իդեպանդիկությունս էլ չեն տարբերվում։ Բագրատ Ասատրյանը քաղաքական դաշտի խեղաթուրման մեջ տեսնում է Ռոբերտ Քոչարյանի մատը։ Ռոբերտ Քոչարյանը, ես կպնդեմ։ Ինչի համար։ Վաճառեց 100 տարվա կուսակցություն, ռամկավարն Աբրամյան ընտանիքի։ Փորձ արեց, խնդրում եմ ուշադիրել։ Դաշնակցությունը վաճառել այսօր կայացած բիզնեսմեն Grand Candy եւ այլ վարտանյաների։ Այսօր նահանգապետական падգամավոր Արտակ Դավթյանին զգուշացնում էր՝ թողեք ժողովուրդը նորմալ ընտրություններ անի, կոնգրեսը մի կերպ է մարդկանց ստիպում չգնալ ագրեսիվ քայլերի։ Այսօր մեր հայ հասարակության մեջ գերիշխողը այն է, որ պետք է խփես, ջարդես։ Արտակ Դավթյանը պարոն Ասատրյանի կոչին չարձագանքեց, վերջինս սակայն ավելացրեց, որ դեմ է բռնությանը, իշխանության տրամադրություններին էլ է տեղյակ։ Ես չեմ կարծում, որ այս անգամ իշխանությունները գնան մարտի մեջ կազմակերպել։ Իդեպ պարոն Ասատրյանն առայսօր հիշում է, որ իրեն ու Տեր Պետրոսյանին իր շրջապատը մեղադրում է 2008-ի փետրվարի 26-ին իշխանությունը չվերցնելու համար։ Հիմա նա տեղյակ է, հասարակության մեջ առկա է հուսահատություն և դժվար է լինելու ժողովրդի հետ, եթե նորից կեղծեցին։ Մհեր Աշակյան, Սեփոսեփյան, ԱԻՓ։